Ժողովուրդ, եթե իմանաք ինչքան շատ վրացի ա ինձ նամակ գրում ու նամակում վրացերեն գրում, անձնական նամակներ են ուղարկում լիքը, որ ձեզ ցույց տամ, չեմ էլ բացում, իրանք այդքան չկա։ Բայց սկիզբը տեսնում եմ, որ վրացերեն ա գրած, սաղ վրացերեն ա, պատկերացնում եք դրանց նագլության աստիճանը, որ ինձ նամակ են գրում իրանց լեզվով։ Տիպը ես պետք է այդ նամակը վերցնեմ, քոմենտը պետք է copy անեմ, դնեմ ու թարգմանեմ ու кое-как, եսիմ ոնց հազիվ հասկանամ ու պատասխանեմ։ Դրանց նագլության աստիճանը, զզվում եմ, ես զզվում եմ։ Դրա համար էլ իրանք իրանց պատասխանը լիարժեք ստանում են։ Հետո էլ ասում եք, ինչի ես իրանց տենց վերաբերվում։ Արժանի են մենակ այդ վերաբերմունքի։ Իսկ դուք ախր մինչև այդ վերցնում եք, թարգմանում եք, ոչ մի բան մի թարգմանեք։ Ինչ գրում են, ուղղակի հայերեն լեզվով իրանց կոպտեք, եթե իրանք այդքան նագլի են, որ մտածում են, որ պետք է մենք պարտավոր ենք իրանց գրածը թարգմանենք, դուք վերցրեք իրանց կոպտեք։ Իմ նման։ Այսօր վերնիսաժը մի հատ մարդ ինձ ասում է, դուք Երդան եք, ասում եմ, հա։ Ասում է, մենք ձեր հետ խոսել ենք, մի քիչ ինչ որ հարցի շուրջ վիճաբանել ենք, ասում ես ձեզ կոպտել եմ, ասում ես այդ հատկությունը ունեմ, եթե դուք կոպիտ եք խոսել, ես ձեզ կոպիտ պատասխանել եմ։ Ասում է, չէ, ուղղակի վիճաբանել ենք ինչ որ հարցի շուրջ, причём ինքը ռուս էր։ Ինքը երևի հիմա այս էլ ա նայում։ Սիմպատիչնի դյադյա էր, кстати։ Ռուս էր, ասում դուք հայ եք, ասում է, չէ, ես ռուս եմ, բայց ստեղ մեծացա, ստեղ ծնված, մաքուր հայերեն խոսում ա։ Իմ հետ խոսում էր մենակ ռուսերեն, բայց հետո շրջվեց իր տղու հետ, կնոջ հետ, բոլորի հետ խոսում էր մաքուր հայերեն, մեր նման։ Բայց չգիտեմ ինչի, ես տպավորություն թողեցի, որ իմ հետ պետք է ռուսերեն խոսալ։ Երևի ինքը մենակ ռուսերեն վիդեոներն ա տեսել, ասում է, ես ձեր վիդեոները նայում եմ։ Ինչ արեցի, չասեց, ինչ հարցով ենք վիճաբանել, ասում, ասեք, ինչ հարցով ենք վիճաբանել, ասեց, չէ, անցած լինի, արդեն եղել ա բանը։ Բա, տենց էլ ա լինում։ Մի բան ասեք, մենակ ես եմ խոսում, մի բան էլ դուք ասեք։ Ինչ տաքսի նստում եմ, այսքան խոսում եմ, մարդկանց տրամադրությունը բարձրացնում եմ, ուրախ, վերջում էլ մաղթում եմ, ասում եմ, ձեզ մաղթում եմ իմ նման ուրախ, զվարթ կլիենտ, որ ձեր օրը լավ անցնի, ասում եմ, մերսի, ինչ լավ բան եք մաղթում։ Խոսացնում ենք, ես խոսացնում եմ իրանց։